Արցախի հերոսը խոսում է միայն իր անունից եւ չի կարող ասել, ինչու մյուս գեներալները հրաապարակային չեն միանում իր հայտարարություններին։ Ինքը չի լռում, որովհետեւ չի ցանկանում ընկնել այն գերմանացիների օրը, որոնք հանդուրժեցին Հիտլերին ու չկարողացան ասել, որ թագավորը մերկ է։ 2000 թվականի ես անձամբ լինելով Գերմանիա խոսում ենք այդպես տարեսների հետ, այմոտ մի տպավորություն ունացել, ասենք մեծամասնությունից լսեցի, որ ասում են, չկար է ժամանակ մեկը, որ ժողովրդին ասի Հիտլերը մեզ տանում է կործանման։ Իսկապես Գերմանիայում յուրաքանչյուր գերմանացու հարցրեք, մինչև հիմա խոսում են։ Հիմա եթե ոչ ես, ապա ով։ Բալասանյանին ամենից շատ զայրացնում է Արցախի հարցում Հայաստանի վարչապետի քայլերը։ Ոմանք խոսում են, որ Նիկոլ Փաշինյանի ժամանակ սահմանում լարվածությունը թեթևացել է։ Դա հայտնի վերելակային դիվանագիտությունն է։ Ադրբեջանի ձեռնտու է եղել, որպեսզի սահմանային լարվածությունը զրոյանա։ Մի պարզ պատճառով։ Հիմա յուրաքանչյուրը կարող է գնալ թե Հայաստանի Հանրապետության Ադրբեջան, Հայաստան Հանրապետություն Նախճեվան, Արցախի Հանրապետություն, ասենք Ղարաբաղա ադրբեջանական սահմանագիծը, եւ դուք կտեսնաք, ինչպիսի ինժեներական աշխատանքներ է տարել Ադրբեջանի Հանրապետությունը, այն է պաշտպանողական մարտ վարելու, հարձակողական մարտ վարելու, հակահարձակողական մարտ վարելու, օթային դիտարկում, ցերեկային դիտարկում, գիշերային դիտարկում։ Կտեսնեք եւ դուք համոզված կլինեք, որ այդ դիվանագիտությունը Նիկոլ Փաշինյանի թեժ գիծ կոչեցյալը, դա հակահայ վտանգավոր, մեր անվտանգությանը խաթարող պայմանավորվածություն է եղել։ Գնացեք աշխներով տեսեք։ Ես օթիշ չեմ ասում, ես ենթադրություններով չեմ առաջնորդում, ես խոսում եմ փաստերով։ Եվ տեսնի մի տարի առաջ, չեմ հիշում, մի քանի ամիս առաջ Դավիթ Շահնազարյանը ցույց էր տալիս այն նկարները, ինչպիսի ինժեներական աշխատանքներ են տանում։ Դա դեռևս եղել է սկիզբը, հիմա լրիվ 100% ավարտել են Ադրբեջանի այդ ռազմավարական մեծ նշանակություն ունեցող ինժեներական աշխատանքների օբյեկտները եւ սկսել են այդ կրակոցները։ Լավ, Ղարաբաղի տարածքը հասկացանք, Ղարաբաղ-ադրբեջանական կոնֆլիկտ։ Նիկոլը Հայաստանը ոչ թե տարել է որպես հակամարտող կողմ, այլ Նիկոլ Փաշինյանը Հայաստանը ներքաշել է պատերազմական իրավիճակի մեջ։ Բալասանյանը խոսում է Փաշինյանի ու Ալիևի միջև հնարավոր պայմանավորվածության մասին, որը չի թողնի Արցախը վերադառնա բանակցությունների սեղանին։ Ինչ է նշանակում Արցախը Հայաստանը եւ վեճ։ Մենք երեխա, մենք բոլորս գիտենք, որ Արցախը Հայաստան է։ Բայց այն քաղաքականությունը, որ պետք է մենք վարենք եւ վերջնական ստանանք քաղաքական լուծում Արցախի համար, դա այն է, որ հայկական յորգորդ հանրապետությունը, Արցախի հանրապետությունը իհարկե պետք է վերադառնա բանակցային սեղանին։ Բայց Նիկոլ Փաշինյանը այն ուղեկիցը, որը ընտրել էր, ես համոզված եմ, որ կա պայմանավորվածություն Իլհամ Ալիևի հետ, Ադրբեջանի Հանրապետության նախագահի հետ, որպեսզի այդ հայտարարություններ անի, որպեսզի Արցախը չվերադառնա բանակցային գործընթացների մասնակից որպես սուբյեկտ։ Իրեն ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը չեն կարող ուղղորդել։ Բալասանյանը թյուր է համարում բոլոր այդպիսի խոսակցությունները, որոնք ակտիվանում են Հայաստանի երրորդ նախագահի հետ Արցախյան հանդիպումներից հետո։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը եկել է իշխանության, առաջի անգամ հանդիպել եմ Սերժ Սարգսյանին, ինձ ասել է հետևյալը։ Եվ մնացածը, ամեն ինչ կանեք, որպեսզի Հայաստանի հետ չհակադրվեք, պետք է հարաբերությունները ջեմպայի։ Բալասանյանին հիշեցրին Սերժ Սարգսյանի 2005-ի հայտարարությունը. «Աղդամը մեր հայրենիքը չէ»։ Քաղաքականության մեջ օրինաչափ բաց թողում է համարում սա եւ շեշտում, որ Սերժ Սարգսյանը այդ ժամանակ երկրի ղեկավարը չէր, նրա ասածն էլ բանակցությունների սեղանին դրված փաստաթուղթ չէր։ 2016 թվականի ապրիլից հետո ի՞նչ նորհի ի դեմս Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի ստացանք մի փաստաթուղթ, այն է Սանկտպետերբուրգի Վենայի փաստաթուղթը, որը Նիկոլ Փաշինյանը մեկ վարկյանի ընթացքում իջիկ դարձրեց։ Դա ինքը շատ մեծ հաջողություն էր մեր երկու երկրների համար, նամանավան այդ փաստաթուղթով արդեն իսկ ճանաչում էր Արցախ-Ադրբեջան սահմանագիծը։
Ըստ Բալասանյանի, Արցախյան բանակցություններում հայկական կողմը այսօր որևէ նոր բան չի առաջարկում, կրկնում է Լևոն Տեր-Պետրոսյանին. Վստահ եմ, համոզված եմ, իմ բոլոր կասկածները փառատվել են, որ այն քաղաքականությունը, որ այս պահին վարում է Նիկոլ Փաշինյանը, դա Լևոն Տեր-Պետրոսյանը, այն փաթեթն է, որ ուզում է կյանքի կոչել։ Լեռնային Ղարաբաղի լայն ինքնավարություն Ադրբեջանի Հանրապետության կազմի մեջ։ Բալասանյանը պատրաստվում է մասնակցել 2020 նախագահական ընտրություններին, ընտրվելու դեպքում առաջնորդվելու է միայն Արցախի Հանրապետության սահմանադրությամբ օրենքներով, այդ թվում Հայաստանի իշխանությունների հետ շփվելիս։ Նիկոլ Փաշինյանի հանդեպ ունեցած անձնական վերաբերմունքը խնդիր չի լինի, եթե քաղաքացիները որոշեն իրեն ընտրել Արցախի Հանրապետության 4-րդ նախագահի պաշտոնում։ Տարոն Կոխլիկյան, Հայլուր։